Սերժ Սարգսյան, խնդրեմ ոտքի կանգնեք, պարոն Սարգսյան։ Եվ ըստ էության հանրային Եթե անհրաժեշտություն կա, ընդմիջում հայտարարենք։ Պարոն Սարգսյան, հարցը ձեզ տամ, հետո դուք ձեր դիրքորոշումը հայտնեք։ Ըստ էության միջնորդություն ներկայացվեց մեղադրողների կողմից, հանրային մեղադրողի կողմից, հիմնական դատախազությունում ձեզ հարցաքննելու։ Քրեական դատավարության օրենսգրքի 324-րդ հոդվածի 5-րդ մասով սահմանված կարգով մեղադրյալը կարող է հարցաքննվել այն դեպքում, երբ կողմերից մեկը նման միջնորդություն է ներկայացրել և մեղադրյալը նախնական դատախազությունների ընթացքում հաստատել է ցուցմունք տալու իր մտադրությունը։ Մտադրություն ունե՞ք հիմնական դատախազություններում հարցաքննվելու։ Ըստ իրավիճակի չեմ կարող ասել։ Ավելի շատ ոչ, բայց չեմ կարող ասել։